Աշնանորը ասես թրջվեց անձրևից։ Աշնան ամպը սրբեց օրվա աչքը թաց, կարոտաբախծ օրը կարծես նայեց ինձ, իսկ երկինքը ամպրոպներով հեկեկաց։ Ու աշունը կարծես լացեց ինձ համար, որ մի օր էլ կյանքը տարավ իմ սիրուց, և այդ օրն էլ անցավ, գնաց կյանքիս հետ, տխուր մի օր չվայելած ու թափուր։ Աշնան անձրև փարվեց կրծքիս արցունքով, մեռնող օրը ափսոսանքով մխկտաց, ու անձրևը խոնավացած կարոտով, որպես արցուն, թափվեց ցած։ Օրը մտնեց, ամպը լացեց իմ ցավից, աշնան երկինքը փայլակներով որոտաց, ու երկնքում ճայթող շանթը սաստեց ինձ, որ քեզ սիրեմ, որ չմերժեմ քեզ հանկարծ։ Շոյող հայացքի տակ նախորշերում քեզ հանդիպելուց ես չեմ վախենա, աչքս չեմ փակի։ Ես քեզ կնայեմ երկար ու երկար, որ դու հավերժվես հոգու աչքերում իմ սիրակարոտ, և մնաս այնտեղ իմ արցունքի պես վճիտ ու լուսոտ։ Թե փորձես գնալ, քեզ չեմ կանգնեստի, դու հանգիստ գնա քո ճանապարով, իմ լուր հայացքի լուսե շողերով ես քեզ կուղեկցեմ, որ չառնի ոտքդ երբևէ քարի, ու այս աշխարհի խաչողիներում դու քայլես հպարտ, ու քեզ պահպանի այդ լույսը բարի։ Իսկ թե որոշես մնալ իմ կողքին, ես քեզ կպատեմ սիրով կաթոգին, որ լուսաբացը սիրուս շողերից չմնա կիսատ, և մի հուսահատ մեղեդի երբեք մեր մեջ չարտասվի, այլ լինի օշնանք սիրո թևում, թե որ հանդիպենք։